անցնում են տարիները, որի հետ փոփոխվում է կյանքը, փոփոխվում է մարդկանց առօրյան, անցուդարձը եւ անգամ կրթական մոտեցումները։ Այսօր զրույց ունեցանք մեր շրջանի մեծահասակների հետ, ովքեր ապրելով մի ամբողջ կյանք տեսնում են այս փոփոխությունների դրական եւ բացասական կողմերը։ Վերջը ինձ կենին ուր, սերունդ չկա, աբագա չկա սերունդին, ծնունդ չկա։ Ես շատ կապ ունեմ շրջանի հետ, տեղադրներուն, բանկերուն, ուրեմն այնքան լավ-լավ աղջիկներ կան, որ այնքան լավ-լավ աղջիկներ կան, որ մտի բանկերը, տեղադրները, հիվանդանոցները, անձնագրային բաժինը, մասնագետներ, միջնակարգ կրթության բարձրագույն, բայց նշանված չեն։ Ես կցանկանամ, որ սա պետական հարց չէ, յուրաքանչյուր ընտանիք ծնող թող կշմաքիչ լաքեր շենքերը, մաշինա չառնեն, 5-րդ դասարանի աշակերտը դպրոցին հետաքրքրություն չկա, մաշինա խելքներում մտքերը, այ մտածելով վերջը այս բոլորը կմնա թուրքին, քանի որ ծնունդ չկա։ Այժմ ուրիշ են նույնիսկ մանկական խաղերը, ամեն ինչ փոխարինվել է համակարգչով, մոռացվել է մեր հանճարների գիրք ու գրականությունը, խորիմաստ գրքերի խրատները, եւ այդ ամենի գլխավոր մեղավորն է նոր դարի ստեղծված տեխնոլոգիաները, որոնք մտածում են երեխաների ուղեղը։ Հա մի լավ է, հա մի սովետական կարգերնա լավ է, այդ փողը նոր հետ չեղավ, տանային կասը գուտային, բանկը գուտային, ես գուտային, հիմի հասկացան, որ դիք հետ կլի, շատ լավ կապրի, շատ, հետ վատ չեն ապրի, ես չեմ ասել վատ կապրի, շատ, ընդիր կապրի։ Դժվարությունները շատ կա, աղջիկ ջան, ես քեզ բացատրեցի, լրիվ դժվարություն է, բայց թե ինչ կեն անենի, կսե ենգելես քաշես դի, վեր գիրեմ վերեթեցեմ Մալանյայի ճսնե, որ իգնա այդ Մալանյան հավաքե ու դի, է չեկա, պիտի դու ունեցածով այդ յոլա հերթաս, ինչ կեն անենի։ Սովետի օրեն ուրիշ էր, հիմա ուրիշ է, այն ժամանակ ավելի լավ, ուրախ, ամեն բան ուրախությունով կանցներ, ժամանակն է, կյանքն է, բայց հիմա ինչ-որ մեպա, հա, երեխաներ, հեռախոսներ, ձերքը հեռախոս, գիր կարտող հիմա չկա, ես ես ասանք մինչև հիմա կարտում եմ, հայերեն է, ռուսերեն, գրկերը, խուտորս, 3 առատ գիրք ունեմ, սեպական գրադարան եմ առաջ, բանոր կսեսորը Երևանից գրանցում է, այնտեղ փող գմուձեի, ամեն ամիս ինձ հորգում են գրքեր, տարբեր գրքեր, ռուսերեն, հայերեն, ես դրանով զբաղվում եմ, մինչև հիմա կարտամ ու բան կենիմ, բայց առաջվա կյանքն ուրիշ էր, հիմավան միապաղաղ է, հիմա միապաղաղ ժամանակ էլ երեխեք, լյուբո երեխի դու ես կամ երեխեք ուժը հեռախոսներով բան կենի, ես զբաղվին, կարտալ չկա, հիմի գիր կարտալ չկա, մեկ դպրոցում ինչ-որ կսովորեն իրանց բաներով, շո, բայց գրականություն կարտալ չկա։ Արդեն մենք ապրում ենք 21-րդ դարում, գիտությունը, կրթությունը եւ մարդկաց մտածելակերպը վերելք է ապրում։ Հաշվի առնելով մեծահասակների կարծիքը չի կարելի անտեսել նրանց խոսքերն ու խրատները։ Նորօրյա երիտասարդները պարտավոր են հիմք ընդունելու մեծի խրատը եւ առաջնորդվել նոր դարի կանոններով։